Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի կոլոպրակտոլոգիայի բաժանմունքի վիրաբույժ հայտնի կոլոպրակտոլոգ Տիգրան Բատասարյանին։ Բարև ձեզ, Տիգրան Հենրիկովիչ, շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից, իսկ ես գիտեմ, թե ինչքան վիրահատություններ, ինչքան հիվանդներ են ձեզ սպասում մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ, որտեղ ձեր տաղավարը ինձ համար հարազատ է և մեծ հաճույքով եմ ձեզ հյուրընկալում։ Փոխադարձաբար, Տիգրան Հենրիկովիչ, խոսեք առհասարակ ինչ ասել է կոլոպրակտոլոգիա և հիմնականում ինչ ախտանիշներով, ինչ ահազանգերով են դիմում կոլոպրակտոլոգին։ Շատ բարի։ Կոլոպրակտոլոգիան դա բժշկագիտության մի մաս է, որը զբաղվում է հաստաղիքի հիվանդությունների ախտորոշմամբ և բուժմամբ։ Ինչի է կոչվում կոլոպրակտոլոգիա։ Նախկինում երևի լսել եք, գիտեին միայն պրոկտոլոգիան, բայց պրոկտոլոգիան ըստ թարգմանաբար դա ուղիղ աղիք է, պրոկտոսը, իսկ կոլոպրակտոլոգիան դա նաև խթաղիկ և ուղիղաղիկ, այս ամբողջովին հաստաղիկի մասին է խոսում և այսօրվա դրությամբ կոլոպրակտոլոգները զբաղվում են հաստաղիկի ամբողջությամբ, հաստաղիկի և խթաղիկի և ուղիղաղիկի ախտորոշմամբ և բուժմամբ։ Դա համար այսօրվա դրությամբ միջազգային ստանդարտներով է կոչվում կոլոպրակտոլոգիա։ Իսկ ինչ ախտանշաններով են հիմնականում։ Գիտեք, ես մի քիչ գանգատներից էլ խոսամ, մեծամասամբ հիվանդները դիմում են աղիքային առնվազն գանգատներով։ Դիմում են նշելով, որ կղազատման ժամանակ դիտվում է արյունային արտադրություն, այստեղ արդեն իհարկե պետք է մանրամասնել ինչ մնույթի է այդ առնվազնը, երբ է լինում և ինչ քանակի է լինում։ Ախտանիշներից ամենահաճախ հանդիպող իհարկե նաև ցավն է, որ դիմում են հիվանդները բժշկին։ Այդ ախտանիշներից, այդ գանգատներից ելնելով պարտադիր արդեն պետք է կատարվեն հետազոտություններ։ Եվ արտաքին զննում, և ուղղակի մատնային զննում, և իհարկե պրոկտոլոգիայի մեջ ոսկե ստանդարտը դա կոլոնոսկոպիան է, էնդոսկոպիկ հետազոտություններն են, որոնք հնարավորություն են տալիս հետազոտել և ստուգել ամբողջ հաստաղիքը և դնել արդեն ախտորոշում։ Առաջին հետազոտությունը որ նշանակվում է։ Բժիշկը ինքն է սկզբից զննում հիվանդին, կատարվում է արտաքին զննում, կատարվում է ուղղակի մատնային զննում, որովայնը շոշափվում, այնուհետև արդեն անհրաժեշտության դեպքում նաև նշանակվում է էնդոսկոպիկ հետազոտություն, այսինքն կոլոնոսկոպիա, գաստրոսկոպիա և ասեմ, որ եթե կան արդեն ավելի խորը հետազոտությունների անհրաժեշտություններ, մենք ունենք նաև կլինիկայում հնարավորություն կատարել համակարգչային շերտագրություն, ասեմ, որ կատարվում է կլինիկայում կոնտրաստավորումով, նաև աղիքի կոնտրաստավորումով, կատարվում է նաև, դա կոչվում է վիրտուալ կոլոնոսկոպիա, որը հնարավորություն է տալիս համակարգչային շերտագրությամբ մարակերտկիտ հետազոտել և ստուգել հաստաղիքը։ Ինչի հետևանքով են առաջանում աղիքային արնահոսություններ, որոնք են այսպես դրդիչ ուհում գործոնները։ Մեծ մաս կազմում են, իհարկե կազմ է թուտքը, թուտքի ժամանակ է լինում ալգույնի արյունային արտադրություն, բայց պետք չէ բացառել նաև այլ հիվանդություններ, որոնք կարող են բերել աղիքային արնահոսության և ամենա զգուշացողը, որ պետք է հիվանդին դրդի դիմել բժիշկին, իհարկե դա ուռուցքներն են, որոնց ժամանակ էլ կարող են լինել կամ քիչ քանակով, կամ ընդհակառակը բավականին մեծ քանակով աղիքային արնահոսություն կարող են նշել հիվանդը։ Համար պարտադիր, եթե լինում է արնահոսություն, եթե լինում է աղիքից արնային արտադրություն, պացիենտը պարտադիր պետք է դիմի մասնագետի և անցնի ամբողջական զննում։ Դոկտոր, աղիքային արնահոսության դեպքում մի անգամից առաջին ախտանշանը հենց արյունը, թե դրան կարող են նախորդել այլ ազդակներ, ահազանգեր, որոնց որ հիվանդը գուցե ուշադրություն չի դարձնում և վերջում արդեն հասնում է արդեն այդ։ Ասեմ, որ կարող է զուգակցել աղիքային արնահոսություն նաև ցավի հետ, հիվանդը կարող է նշել հետանցքի շրջանում ցավային արյունային արտադրություն, կարող է նշել ցավ, կարող է նշել աղիքի ներսում, ուղիղ աղիքի ներսում ցավային ինչ-որ սիմպտոմներ, դրանք նույնպես ազդակներ են, որպեսզի պացիենտը դիմի մասնագետի։ Ինչ խնդիրներով են հիմնականում դիմում և ինչքան մաս է կազմում հա օնկոլոգիական ախտանիշները։ Օնկոլոգիական բավականին մեծ տոկոս է կազմում, միջազգային ստատիստիկայով էլ դա հաստաղիքի քաղցկեղը գրավում է երրորդ տեղը,
իր տարածվածությամբ։ Վատը նա է, որ բավականին ուշ են դիմում հիվանդները, այսինքն ունենալով արյունային արտադրություն, ունենալով ցավ, ունենալով արյունալորձային արտադրություն, ուշադրություն չեն դարձնում եւ բավականին ուշ ժամանակի են դիմում բժշկի։ Իսկ գիտեք, եթե ուռուցկով հիվանդը դիմում է վաղ ժամանակ, բժշկական միջամտության արդյունքն էլ իհարկե բավական ավելի էֆեկտիվ է լինում, քան թե ավելի ուշ ընթացքում են դիմում կլինիկա հիվանդները։ Զննելուց հետո պարտադիր կատարվում է էնդոսկոպիկ հետազոտություն, եթե հայտնաբերվում են ուռուցկային ախտահարումներ, անպայման կատարվում է բիոպսիա, որպեսզի մենք հասկանանք ինչ բնույթի ուռուցկի հետ գործ ունենք, եւ այնուհետ արդեն առաջարկվում է բուժական միջամտությունների ցանկ։ Պրոկտոլոգիական հիվանդությունները, դոկտոր, ունեն ժառանգական նախադրամատրվածություն, եթե այո, ապա մասնավորապես որոնք։ Ունեն, իհարկե ունեն, պատճառ թուտքի, օրինակ թուտքի առաջացման պատճառներից մեկը նաև ժառանգական նախատրամադրվածությունն է։ Գիտեք, որ ուռուցկներն էլ ունեն ժառանգական նախատրամադրվածություն, եւ դա էլ պետք է եւ հիվանդին, եւ բժշկին պետք է զգոն պահել, որպեսզի եթե լինում են գանգատներ, խորը հետազոտություններ կատարվեն, որպեսզի ժխտվի կամ հաստատվի ուռուցկային պաթոլոգիան։ Հաստաղիքի դեպքում ուռուցկային պաթոլոգիան արագ զարգացող, այսպես, գործընթաց է, կան որոշակի հիվանդություններ, որոնք ասում են, որ շատ արագ են զարգանում, տարածվում, այս դեպքում ինչպիսին է պատկերը, դոկտոր։ Բարեբախտաբար, իհարկե, այդ կարգի արագ չի զարգանում, բայց ասեմ, որ արագ է զարգանում բավականին երիտասարդ տարիքում հիվանդների մոտ։ Տարեց տարիքում բավականին դանդաղ է զարգանում, բայց դա չի նշանակում, որ պետք է սպասել եւ անուշադրության մատնել։ Ինչ վիրահատական միջամտություններ են իրականացվում տվյալ պաթոլոգիաների դեպքում եւ արդյոք մեկ անգամ վիրահատվելու դեպքում արդեն իսկ հնարավոր է նկատի ունեմ ուռուցքի դեպքում, հա, արդեն իսկ կարող ենք ասել, որ խնդրից լիովին ձերբազացվել ենք, թե դա ինչ որ փուլային տարբերակով է իրականացվում։ Տեսեք, ուռուցկների բուժման միակ եղանակը դա իհարկե վիրահատական միջամտությունն է, կատարվում են մասնահատումներ, կամ ուղղակի եթե կան խթաղիքում այդ տեղակայված ուռուցքը, կատարվում է խթաղիքի հատվածների մասնահատումներ, այնուհետ այդ հիվանդները ուղարկվում են եւ ճարագայթային բուժման եւ քիմիոթերապիայի։ Շատ դեպքերում, օրինակ ուղեղակի քաղցկեղի ժամանակ, նաման որոնք տեղակայում են ստորին հատվածներում, մենք սկզբից ուղարկում ենք ճարագայթային բուժման, այնուհետ նոր վիրահատում ենք, կամ պրոտոկոլներ, որոնք արդեն սահմանված են եւ այդ պրոտոկոլներով ենք շարժվում։ Ասել, որ վիրահատությունից հետո այդ հիվանդը ամբողջովին ապակինվել է, ճիշտ չի լինի, որտեվ կա 5 տարվա ապրելության ժամկետ, պիցիլետնիա վիժիվայում, ես ռուսերեն, որ ասում են, 5 տարվա ընթացքում այդ հիվանդները մեր մոտ պարբերաբար հետազոտվում են, կատարվում են աղիքի հետազոտություններ, կատարվում են օրգան համակարգերի հետազոտություն, եւ եթե 5 տարվա ընթացքում այդ հիվանդությունը չի կրկնվել, տարածում չի տվել, նոր մենք կարող ենք ասել, որ այդ հիվանդը ամբողջովին ապակինվել է օրոցքից։ Բայց ասեմ, որ նաեւ 5 տարուց հետո էլ բավականին մեծ քանակի հիվանդներ ունենք, որոնք դիմում են եւ բարբերաբար հետազոտվում են եւ ճիշտ են անում։ Այսինքն լավագույն միջոցը ուռուցքների, հա, ուռուցների ձերբազատման պարագայում վիրահատությունն է։ Բուժումը կոմպլեքս բուժում է, վիրահատություն, այնուհետ քիմիոթերապիա կամ ճարագայթային բուժում, բայց առաջնային իհարկե վիրահատական միջամտությունը, то есть ուռուցքը պետք է հեռացվի օրգանիզմից, որպեսզի հետագայում արդեն հետագա բուժումները էֆեկտիվ լինեն։ Հիմնականում իրականացվում են բաց վիրահատություններ, դոկտոր, տվյալ տպարագայում հաշվի առնելով ծավալը։ Գիտեք, ես նախորդ հաղորդումների ժամանակ ասել էի, որ մեր կլինիկայում ներդրվել է նաև լապարոսկոպիկ եղանակով վիրահատություններ, իհարկե ծավալով այդքան դեռ շատ չի,
հիմնականում դա ինչով է պայմանավորված։ Փորձից ելնելով, փորձը նոր ենք ձեռք բերում, մեծամասնապես իհարկե հիմա կատարում ենք բաց եղանակով, բայց ձգտում ենք ավելացնել նաև լապարոսկոպիկ եղանակով միջամտությունները, որտեղ արդյունքները շատ դրական են, շատ դրական։ Հետվիրատական ընթացն է բավականին թեթև ընթանում, հետագայում այդ հիվանդները արդեն մեր մոտ հետազոտվում են, քննվում են, և փառք Աստծո դեռ խնդիրներ չենք նկատել։ Բայց կան չէ վիրահատություններ, որոնց դեպքում անպայման պարտադիր է բաց վիրահատություն, անկախ նրանից, եթե ունենք այլ հնարավորություն։ Կան, իհարկե, վիրահատություններ այդպիսի կան, աշխարհը ձգտում է մինիմալիզացնել վիրահատական ծավալները, փորձել կատարել քիչ ինվազիվ վիրահատություններ, ձգտում է ապարատային միջոցներով վիրահատություն, լապարոսկոպիկ եղանակով, լազերային եղանակով վիրահատություններ կատարել։ Մենք էլ ենք ձգտում, մենք էլ չենք ուզում հետ մնալ աշխարից։ Այսինքն, դոկտոր, ամփոփելով մեր զրույցը Իզմիլյան բժշկական կենտրոնում, կոնկրետ ձեր բաժանմունքում, հիվանդը, պացիենտը կարող է ստանալ այսպես համալիր բուժում կոնկրետ պրակտոլոգիական խնդիրներից ձերբազատվելու համար։ Կարող ենք դա ֆիքսել։ Ասեմ, որ մեր կլինիկան դա ավանդական կլինիկա է, նախկինում եղել է պրոկտոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտը և ինքը մեծ համբավ է ունեցել։ Այսօր երկու բաժանմունք ունենք մեր կլինիկայում, որոնք զբաղվում են պրոկտոլոգիայով, և ավանդույթները պահպանում ենք։ Դոկտոր, եւ վերջում, ինչպես ձերբազատվել, ինչպես այսպես շրջանցել պրոկտոլոգիական խնդիրները եւ արդյոք հնարավոր է շրջանցել, որոնք են ձեր խորհուրդները մեր հետևորդներին, ձեր պացիենտներին։ Խորհուրդներ կտամ, որպեսզի ճիշտ ծնվեն, առողջ ծնունդ լինի, ակտիվ լինեն կյանքում, երկար նստակյաց կյանքը նաև դա էլ է բերում բազմաթիվ պրոկտոլոգիական հիվանդությունների առաջացման, զբաղվեն սպորտով, և եթե լինում են գանգատներ, շուտ դիմել բժշկի, որպեսզի վիրահատության հարցը չհասնի։ Մենք փորձենք կոնսերվատիվ եղանակներով հիվանդներին օգնել։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար։ Անչափ շնորհակալ եմ, հաջողություն։